Բարև ձեզ, մեր պայքարն է եւ շարունակում ենք մեր զրույցների շարքը։ Մի քիչ դադար տվեցինք, այս երկու շաբաթ չէինք նկարել, ճիշտն ասած զուտ տենց առողջության հետ կապված պատճառներ էին, հիմա նորից կշարունակենք մեր զրույցները։ Հիշեցնեմ, որ մենք խոսում էինք վերջին մի քանի, ուրեմն մեր զրույցները քարոզչական պատերազմի թեմային էին նվիրված, եւ մենք խոսում ենք քարոզչական պատերազմի բարձր ստրատեգիական մակարդակի մասին եւ այս թեմայի շրջանակներում մեր կետերից մեկը, որի մասին խոսել ենք, դա այն էր, որ Հայաստանի դեմ մղվող, այսօր էլ մղվող քարոզչական պատերազմի կարևորագույն նպատակներից, եթե ոչ հենց առաջին նպատակն է ներշնչել, այնպես անել, որ դա ամրագրվի նաև մեր գիտակցության մեջ, որ պատերազմի մեղավորը հենց Հայաստանի պետությունն է, պատերազմի պատճառը, պատերազմի մեղավորը։ Ես ուզում եմ այսօր այս թեման ամփոփենք, ինչև անցնենք մյուս կետերի, հա, այս քարոզչականի հետ կապված մեկ-երկու խոսակցություն էլ երևի կունենանք, բայց այսօր ուզում եմ այս թեման ամփոփենք, չնայած երկու հաղորդում խոսել ենք ոնց որ, հա, իմ հիշելով երկու հաղորդում մենակ այս կետի մասին ենք խոսել, բայց ես այնքան կարևորում եմ այս հարցը, որտեվ սա կարևորում եմ բացի նրանից, որ ինքն իրանով կարևոր է, հասկանալի է, որ շատ կարևոր է, նաև այն իմաստով եմ կարևորում, որ հատկապես այս կետում մեծ հաջողության, հաղթանակ են ասել, ես կարող եմ ասել, որ այս կետում կարելի է ասել, որ հասել են հաղթանակի քարոզչական պատերազմում, կարողացել են մեր հələ մի կողմ թողած քաղաքական դաշտի գործողներին, հա, որտեվ դրանց մեծ մասը այսպես թե այնպես օտար շահերի սպասարկող են, ու վերնախավերը, բայց կարողացել նաև հանրության մի ահագին մասի, այդ թվում մարդկանց, որոնք հաստատ ասենք, այսպես ասած, շպիոն չեն, հաստատ օտար շահեր սպասարկող չեն, նաև հայրենասեր են հաճախ, հաճախ արժանիքներ ունեն, կարողացել են այս պատերազմի մեղքը Հայաստանի եւ հայ ժողովրդի վրա է թեզը ներշնչել, թե ինչ ձևակերպումներով կարևոր չի, եւ ոչ միայն ներշնչել, այլև այս թեզը անընդհատ վերարտադրվում է արդեն մեր հանրային խոսքում, արդեն անկախ ոնց որ այս սկզբնական շրջանում պարզ է, որ այդ թեզը մտցրել են հատուկ, այսպես ասած, պատրաստված մարդիկ, բայց հիմա ինքը ինքնա վերարտադրվում է, արդեն կարիքը չկա էլ, որ ջանք գործադրեն մեծ, ինքը արդեն ինքնա վերարտադրվում է եւ այս իմաստով քարոզչական պատերազմի այս կարևորագույն ճակատամարտը մենք կարելի ասել տանուլ ենք տվել։ Հա, իհարկե Հայաստանում կան մարդիկ, որոնք հասկանում են այդ խնդիրը կամ այդպես չեն մտածում գոնե, բայց ընդհանուր առմամբ մենք այս ճակատամարտը տանուլ ենք տվել։ Դրա համար եմ նաև կարևորում եւ ուզում, որ եւս մի անգամ խոսենք, եւ այսօր ես մանավանդ թարմ օրինակներ կան։ Իհարկե օրինակներ ինչքան ուզում ես կան, այս 3-4 տարվա մեջ բազմաթիվ օրինակներ կարելի էր հավաքել բերել, բայց ես ուզում եմ մի քիչ ավելի կոնկրետ հենց համեմատաբար թարմ օրինակներով խոսեմ, իհարկե հիմնականում անունները չտալով մարդկանց, որովհետև էական չեն այս պահին իսկականից այդ անունների, գոնե մի մասը, եթե խոսքը ասենք քաղաքական գործիչների մասին չի հայտնի, որպեսզի ավելի կոնկրետ մենք զգանք եւ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Այստեղ ուզում եմ նախապես շեշտեմ, որ այդ մարդկանց մի մասը, ում խոսքից ես օրինակներ կբերեմ, դրանք հաստատ վատ մարդիկ չեն, էլի, ես բերելու եմ նաև մարդկանց, ուրեմն խոսքի օրինակներ, թարմ օրինակներ, իրենց խոսքից վերցած, հենց ցույց տալու նաև, որ ինչքան է դա տարածվել, հանրայնացվել, ցույց տալու համար, որ սա նաև մարդկանց մեջ է տարածվել կամ խավերի մեջ է տարածվել, որոնք ընդհանուր առմամբ հաստատ չունեն էլի ինչ որ սենց հետին շահեր։ Հիմա տեսեք, օրինակ վերջին օրինակներից մեկը, կարելի ասել իմ ընկերներից մեկն է, այդ մարդը, որ ասել եւ շատ արժանի մարդ, ես իր գործը շատ հարգում եմ, իր արած գործը, ոչ մի խնդիր չունեմ, անունը հիմա չեմ տալու, բայց դե ով որ կարդացել է, երևի կհասկանա։ Տեսեք, ասում է, այ օրինակ, ինչ որ մի առիթով էս վերջերս, այ օրինակ, եթե մեր ազգը, մեր ազգի մեծ մասը կամ հանրության մեծ մասը, հիմա բառացի չեմ հիշում, Հրանտ Մաթևոսյան կարդար, պատերազմ չէր լինի, այս վերջի պատերազմը չէր լինի։ Հիմա սա ֆանտաստիկ ֆրազ է իրականում, ու ճիշտ է, այնտեղ մարդիկ հենց միանգամից արձագանքել էին, ասել էին, հա, հատկապես եթե Էրդողանը, Պուտինը, Ալիևն էլ կարդային, լավ կլիներ։ Հիմա տեսեք, բայց ինչ է բխում այս ֆրազից։ Էլ եմ ասում, հիմա նորից մինչև բան անելը շեշտում եմ, այստեղ ես չեմ դնում այդ ֆրազը ասողի խնդիրը։ Այդ ֆրազը կարող է շատ ուրիշ մարդիկ նաև ասեին, որոնք այս բանի մեջ ներշնչված են։ Մենք պետք է արդեն այս մակարդակում նաև պես ձևակերպող եւ այսպիսի կարծիք տարածող մարդկանց համարենք քարոզչական պատերազմի զոհեր։ Այսինքն մենք ասում ենք տանուլ ենք տվել ճակատամարտը, ոնց որ ռազմական գործողություններում լինում են զոհեր, վիրավորներ, չգիտեմ, այս քարոզչական պատերազմում նույնպես լինում են զոհեր ու վիրավորներ։ Եվ տվյալ դեպքում մենք խոսում ենք քարոզչական պատերազմի զոհերի մասին։ Զոհ ասելով ես նկատի չունեմ տենց մահացած, հասկանալի է, բառացի փոխաբերական իմաստով զոհ, բայց այդ փոխաբերական իմաստը այնքանով է փոխաբերական, որ ռազմականին չի վերաբերում, բայց քարոզչական պատերազմի իմաստով հենց բառացի զոհեր են։ Այո, մենք այդպես էլ, հենց այդպես էլ պետք է գիտակցենք։ Ես սա էլ եմ շեշտում, ոչ թե արդեն այս մարդկանց, ասենք, ինչ-որ մեղադրենք կամ բան, այլ ընկալենք որպես թշնամու պատերազմական գործողությունների զոհ։ Ինչպես կվերաբերենք զոհին եւ վիրավորին պատերազմի, այդպես պետք է վերաբերենք, փորձենք, այսպես ասած, բուժենք այն դեպքերը, որոնք բուժել են։ Հիմա տեսեք, հիմա այս ֆրազին էլի բանը, որտեղ ինքը այդ ֆրազով շատ բան ասում, թվում է թե մի հատ մասնավոր ինչ-որ բան է, բայց ամբողջը մեջն է։ Ուրեմն սրանից բխում է ինչ, որ պատերազմի մեղավորը, պատճառը, օրինակ, Ադրբեջանը չէր, Ադրբեջանի ագրեսիան չէր, Իլհամ Ալիևի քաղաքականությունը չէր։ Պատերազմի մեղավորը նաև առավել եւս, ասենք, չգիտեմ, Ռուսաստանի կամ Թուրքիայի քաղաքականությունը նույնպես չէր։ Դե թեկուզ, ասենք, չգիտեմ, Արևմուտքի քաղաքականությունը էական չի այս ճաշակի։ Պատերազմի մեղավորը, եթե այդպես է, եթե ավելի հետ գնանք, նաև օրինակի համար, չգիտեմ, Ղարաբաղյան շարժումը չէր օրինակ, որ սկսեց, նույնիսկ այդ չէր։ Պատերազմի մեղավորը փաստորեն հայ ժողովուրդն էր, որը ինչ որ բան եթե աներ ճիշտ ձևով, կարևոր չի հիմա ինչ, տվյալ դեպքում Մաթևոսյան կարթար, բայց ասենք կարող, չգիտեմ, լրիվ ուրիշ մի բան լիներ, էական չի ինչ, բայց եթե ինչ որ մի բան ճիշտ աներ, պատերազմը չէր լինի։ Այսինքն պատերազմի պատասխանատվությունը այստեղ ուղիղ նաև ուղղակիորեն, տեսեք, նույնիսկ ոչ թե ղեկավարության վրա է դրվում, որովհետև հաճախ դա ձևակերպում են ղեկավարության ձևով, իբր ղեկավարության վրա են դնում եւ ժողովրդին ու պետությանը, դրանով անուղղակի իհարկե դնում են պատասխանատվության տակ, բայց ֆորմալ ոնց որ չէ։ Իսկ այստեղ ուղիղ հասարակության վրա։ Այսինքն հայ հասարակությունն է մեղավոր, որ Ադրբեջանը հարձակվել է Արցախի վրա։ Հիմա սա եթե մենք չենք ընկալում, որ սա ուղղակի քարոզչական պատերազմի մի հատ հետևանք է, մենք ուրեմն ոչինչ չենք հասկանում այս աշխարհից եւ մտածում ենք, որ այս աշխարհում լուրջ մտածել, հասկանում եք, լուրջ մտածել, որ իրոք պատերազմի, ասենք, մեղավորը պատճառը հայ հասարակությունը, սա ընդհանրապես չեմ քննարկում, ասենք, ոնց կարելի է այդպես ընդհանրապես լուրջ մտածել։ Ընդհանուր առմամբ մենք պետք է իսկականից հասկանանք էլ այս աշխարհի խաղի կանոնները, որ դրանք այդտենց բան չեն, այդտենց գեղարվեստական չեն, այդտենց ռոմանտիկ չեն, դրանք շատ կոշտ են։ Եվ մենք պետք է հասկանանք, որ սա շատ կոնկրետ դրսևորում է նրա, որ մեզ քարոզչական պատերազմի միջոցով կարողացել են այս մեղքը ներշնչել եւ այդ մեղքը հետևանքներ ունեցող բան է, դա ասենք այնպես չի, որ հետևանքներ չի ունենում, շատ կոնկրետ նյութական։ Եվ սա քաղաքականություն է, ոչ թե ինչ որ բարոյական հարց է, չգիտեմ, խոհափիլիսոփական հարց է, շատ կոնկրետ գործնական քաղաքական հարց է եւ մենք դեռ սրա հետևանքները ճաշակելու ենք, մանավանդ եթե մեր վրա այդ մեղքը վերցնենք, որը նաև օբյեկտիվորեն մերը չի, օբյեկտիվորեն տվյալ դեպքում, բայց նույնիսկ եթե լիներ, նման դեպքերում ժողովուրդները նույնիսկ եթե իրոք սուբյեկտիվորեն մասամբ մեղավոր են, չեն վերցնում իրենց վրա։ Իսկ այստեղ նույնիսկ մեզ այս մակարդակում պարտադրվում է։ Մի հատ էլի ուրիշ թարմ օրինակ, էլի կարելի ասել ողբերգական, ինչ որ չափով ցավալի շատ, էլի մի մարդուց, որը, չգիտեմ, անկախ ամեն ինչից հայրենասեր մարդ էր, կարծում եմ։ Չգիտեմ, կարևոր չի, ասենք, ինչ հայացքներ ուներ, ինչ չուներ, եւ էլի ես կարդում եմ, գրում է այսպես շատ տենց ցավալի ձևով, որ այն բանից հետո, երբ դավաճան վարչապետը հրահրեց պատերազմը, իմ կյանքը ոնց որ կործանվեց։ Հիմա ես էլի բառացի չեմ մեջբերում, մոտավորապես միտքս է։ Եվ էլի թվում է, սրա մասին խոսել ենք, բայց էլի պետք է շեշտենք, թվում է, որ սա ուղղված է Նիկոլ Փաշինյանի դեմ, եւ եթե դու սրան հակադարձում ես, պաշտպանում ես իրան։ Ոչ, եւ այդ ոչը միանգամից ասեմ, մենք կարող ենք ապացուցել նրանով, խոսել ենք սրա մասին, որ հենց ինքը երկրի ներկայիս վարչապետը ինքը իր վրա վերցրել է պատերազմից հետո այդ մեղքը եւ նույնիսկ սրել է։ Եթե իրեն ասում են դու հրահրեցիր պատերազմ, չգիտեմ, 20 թվի ամռան, ինքը ասում է, դու 18 թվի գարնանից սկսած ես մեղավոր եմ։ Ինքը իր վրա վերցնում է։ Այսինքն մենք պետք է սենց հասկանանք, որ այս իրականում իրա դեմ չի, իրա դեմ չի աշխատում, ինքն է հենց այդ վերցնում։ Զարմանալի չի, ընդհանրապես պետք է հարց տրվի, չէ՞։ Եթե մի բան մարդու դեմ է, եւ թվում է, որ իսկական բա մարդու դեմ է, մարդը իրա վրա նման մեղք է վերցնում, նման քաղաքական պատասխանատվություն է վերցնում, ոնց է այդքան հեշտ վերցնում, քաղաքական գործիչները այդքան հեշտությամբ չեն վերցնում իրենց վրա նման պատասխանատվություն, որտեղ դրանից լիքը բան է ենթադրում։ Ուրեմն նորմալ քաղաքական համակարգում, եթե դա իրոք լիներ ինքնիշխան Հայաստանի, ինքնիշխան քաղաքական համակարգ, ասել մի րոպե, այս ինչ ես խոսում, այսինքն եթե դու էլ ընդունում ես, դրանից բխում է քաղաքական պատասխանատվություն, դրանից բխում է նվազագույնը հրաժարական, նվազագույնը, էլ չենք ասում մնացածը, եթե դու քո վրա այդ մեղքը վերցնում ես, դու ես ինչ ես խոսում, եւ նորմալ քաղաքական դաշտում իրանք ասային դու ընդհանրապես ինչ իրավունք ունես քո վրա նման բան վերցնել, որովհետեւ դու մասնավոր անձ չես։ Այդ մասնավոր անձը կարող է իր վրա նման բան վերցնել, դա կամ եթե դու մեղավոր ես քեզ զգում, գնա եկեղեցում մոմ վառի, բայց հրապարակային որպես երկրի ղեկավար դու իրավունք չունես նման բան վերցնել, որովհետեւ դու չես, դու պետություն ես ներկայացնում, ուզած թե չուզած։ Եվ երբ որ դու ասում ես, վերցնում ես քո վրա այդ մեղքը, դու վերցնում ես դա պետության վրա։ Բայց քանի որ մեր դաշտը ինքնիշխան Հայաստանի քաղաքական դաշտ չի, ինքնիշխան Հայաստանի հանրային դաշտ չէ, ճիշտ հակառակը, դրսից է ղեկավարվում, եւ ինքն էլ այդ նույն թեմայի մեջ է, ինքը չի կարող բնականաբար քննադատել, եւ ընդհանրապես ոչինչ չի կարող հակադարձել, որովհետեւ եթե նա էլ վերցնում է իր վրա ավելի ասերում, այն ինչը դրան հակադարձես, ասում է, հա, կոպիտ ասած, ես եմ հրա արել պատերազմը, բառացի տես չի ասում, բայց փաստացի ասում է, եւ սա նույնպես վկայում է մեր ընդհանուր համակարգի քաղաքական, այդ թվում ասենք ամենաբարձրից սկսած, ըստ էության օտար գերիշխանության մասին էստեղ, որովհետև այո, նորմալ համակարգում քաղաքական գործիչը եթե իր վրա նման բան է վերցնում, ինքը դադարում է այդ երկրում քաղաքական գործիչ լինել, բայց քանի որ օտար ըստ էության գերիշխանության տակ գտնվող համակարգում հակառակը ինքը ոչ միայն չի կորցնում իր դիրքը, այլև ամրապնդում է, որովհետև բնական է, որ Հայաստանի վրա պատերազմի մեղքը բարդելը եւ վերցնելը այն էլ երկրի ղեկավարի մակարդակով, դա նշանակում է բնականաբար, որ օտար քարոզչությունը էլ անելու բան էլ չունի, հաղթել է։ Վերջ, որտեւ իրանց նպատակն է ապացուցել, որ Հայաստան պետությունն է մեղավոր, իրանք դրա ապացույցները ունեն եւ ի դեմս քննադատների, բայց եւ ի դեմս արտաքուստ քննադատվող, այսինքն ինքը իր վրա վերցնում է, հասկանալով, որ քանի որ երկիրը ինքնիշխան չի, այլ օտար տիրապետության տակ, ինքը դրանից ոչ միայն չի տուժում, հակառակը շահում է, որովհետև օտարներին դա բնականաբար դուր է գալիս եւ ձեռ է տալիս եւ նրանց, այսպես ասած, աչքում պայմանական ինքը միայն ամրապնդում է իր դիրքերը։ Այս հարցը ձեզ տվեք։ Ինչպես է ստացվում, որ մարդը, պրակտիկ մարդը, պրագմատիկ մարդը, ամենևին էլ ոչ, այսպես ասած, ռոմանտիկ անձնավորությունը իր վրա վերցնում է նման մեղք, զարմանալի չի, եւ այդքան համարձակորեն վերցնում է այդ սուրբ է, ինչ է։ Մի կողմ թողած, որ քաղաքական գործիչը իրոք իրավունք չունի նման բան, պետության ղեկավարը նման բան իրավունք չունի։ Եվ հիմա երբ որ այս քննադատող կողմն էլ այդպես ձևակերպում է, ամենալավ մոտիվացիա, ես հիմա չեմ վերցնում այն շպիոնական մակարդակը, հայրենասիրական իրոք ապրումներից ելնելով հավատում եմ։ Ես արդեն զգում եմ, որտեվ առաջ ես ճիշտն ասած, դե հիմնականում պատերազմի ժամանակ հետո դե բոլորը ով տենց բան էր ասում, ավտոմատ հիմա մտնում են շպիոնների մեջ։ Հիմա ես հասկանում եմ, այսինքն այն ժամանակ միգուցե այդքան տարածված չէր եւ իրոք մեծ մասը, բայց հիմա հաստատ ես տեսնում եմ, որ միայն այդ չի այնքան տարածված, որ ուղղակի մարդիկ, ռեալ մարդիկ, ռեալ այդպես են մտածում, դա ըստ էության հոգեխանգարմունքին հասնում։ Ինչի հոգեխանգարմունք, դա ահավոր իրացիոնալ բան է նաև։ Հասկանում եք, ասենք մտածել, որ այ տենց բաներ էլի, այսինքն իսկականից ոչ Ադրբեջանն է փաստորեն հարձակման մեջ մեղավոր, ոչ մեծ, ասենք, տերությունները մյուս, այլ հենց այդ Հայաստանն է, էլի, որ այդ պատերազմը հրահրեց, այսինքն չէր լինելու այդ պատերազմը, եթե Հայաստանը դա չհրահրեր, հասկանում եք, ինչ են ներշնչել հայ մարդկանց, ուր են հասել եւ ինչ հաջողության են կարողացել հասնել, այսինքն մտել են մեր ուղեղի մեջ, մեր սրտների մեջ եւ ըստ էության գրավել են ամենակարևոր կետերը, ամենակարևոր բարձունքները։ Դա կներեք մոտավորապես նույնն է, ոնց որ հիմա, ասենք, Երևանի շուրջ եղած բարձունքները գրավեին, դեռ առանց չափազանցության եմ ասում։ Այդ աստիճանի իշխել մեր գիտակցությանը, որ այ այդ աստիճանի մարդկանց ներշնչել, որ Հայաստանն է պատերազմի մեղավորը, թեկուզ ասենք, չգիտեմ, մեկը ասի վարչապետն է հրահրել, վարչապետը ինքը ասի, այո, ես եմ հրահրել, մյուսը ասի, չգիտեմ, գիրք չեք կարդացել, էական չի ձևը արդեն, Դա նշանակում է, որ թշնամին մոտավորապես Երևանի շուրջ եղած բոլոր բարձունքները, Երևանի կենտրոնի շուրջ, նույնիսկ ես կաս եղած բարձունքները գրավել է։ Մեզ մնացել է մենակ սենց կենտրոնը, մենք էլ այդ բանի տակ ենք ապրում։ Բառացիորեն, եթե ռազմական բանի փոխարեն, իրոք դա այդ է նշանակում, որ երկրի սիրտը, երկրի կենտրոնը, գիտակցությունը մարդկանց ամենակարևոր կետը դու արդեն գրավել ես, մնացածը տեխնիկայի հարց է։ Հիմա մյուս օրինակը, այս օրինակը արդեն քաղաքական գործչից ենք վերցնում, այստեղ արդեն անուն չտալու խնդիր չկա, տեսել եք այս վերջերս երևի բոլորը երկրորդ նախագահի ասուլիսը, որտեղ էլի մոտավորապես sense միտքը ասում, որ այդ 19 թվին մի հատ շատ հետաքրքիր առաջարկ կար խաղաղության, Մինսկի խումբը առաջարկում էր եւ քանի որ Հայաստանը դրանից հրաժարվեց եւ դա սխալ էր, դա դարձավ պատճառ պատերազմի, փաստորեն այդպես է ձևակերպում, էլի, բառացի ես հիմա չեմ կարող վերարտադրել, միտքը կարծում եմ շատ ճիշտ եմ վերարտադրում, եւ այդ միտքը ի դեպ նոր չի, ես միանգամից ասեմ, այս միտքը առնվազն երկրորդ նախագահի քարոզչամիջոցները, բայց ոչ միայն իրա, ճիշտն ասած ավելի լայն շրջանակով, առնվազն էլի դեռևս 2019 թվի աշնանը, այդ մեկը հաստատ հիշում եմ, կարող ավելի շուտ էր, բայց դեռ 19 թվի աշնանը, տեսեք, պատերազմը դեռ չի սկսվել, իրանք արդեն սա մտցրել էին շրջանառության մեջ, ես հիշում եմ այդ ժամանակ մի հատ տենց փոքրիկ խումբ ունեինք վերլուծական, եւ ես առաջարկեցի, որ մի հատ փորձնական մամուլի, սենց ասած, մոնիտորինգ վերլուծական անենք, դա արեցինք, այդ մի հատն էր, որտեղ դե բնականաբար դա չհետաքրքրեց էլի ոչ մեկին, բայց այդ մոնիտորինգից շատ պարզ երևում էր, եւ ունեմ ես այս վերջերս, որտեղ նայում եմ այդ հին թղթերս, որտեղ գտա պատահական հետաքրքիր էր, որ այդ վերլուծության մեջ մենք ձևակերպել էինք, որ նախապատրաստվում է արդեն, որ պատերազմի դեպքում, ուրեմն եւ պատերազմի մեղքը եւ ենթադրելիք պարտության մեղքը, որտեղ իրանք արդեն այդպես էին գծել իրանց ուղեղի մեջ, բարդվելու է Հայաստանի վրա, Հայաստանի ղեկավարության վրա։ Սա 19 թվի աշնանը մենք դեռ թղթով ձևակերպած զգուշացրել ենք, ուղարկել ենք կարծեմ ազգային ժողով իրանց այդ ֆրակցիային, իհարկե հիմա մտածում եմ ինչ սարսափելի միամիտ էինք այդ ժամանակ, նույնիսկ չգիտեմ, ես ինքս ինձ առանձնապես չեմ ներում մինչև հիմա, որ այդքան միամիտ չէր կարելի լինել, մանավանդ այդքան փորձ ունենալով ու մանավանդ դեռ 18 թվի հեղափոխության ճակերտավոր ժամանակ շատ բան հասկանալով, բայց ամեն դեպքում արել ենք այդ բանը, ինչպես նաև էլի մի քանի տես միամիտ քայլեր։ Բնականաբար էլ եմ ասում, դա իրանց բացարձակ չհետաքրքրեց, շարունակություն չստացավ, որտեղ այդ տենց բաները իրանք ինչ մի լուրջ պիտի ընդունեին, բայց ում ասեմ նոր բան չի, եւ հիմա էլ կրկնում են, եւ հասկանալի է, չէ՞, սա էլ ինչ է նշանակում։ Սա նույն թեման, այսինքն նշանակում է, որ պատերազմի մեղավորը Հայաստանն է։ Հիմա ձևակերպում են, որ այ կար հետաքրքիր առաջարկ, խաղաղասիրական հարց չի ծագում ընդհանրապես, սա ինչ խնդիր է լուծվում այստեղ։ Այսինքն ինչի համար է այդքան պետք Հայաստանի քաղաքական դաշտում կարևոր տեղ զբաղեցնող անձերից մեկին, ինչի համար է այդքան պետք, այդքան ակնհայտորեն պետք այնպես անել, որ հանկարծ ինչ որ ուրիշ մի սուբյեկտ Հայաստանից դուրս, լինի դա Ադրբեջանը, լինի դա Ռուսաստանը կամ Թուրքիան, կամ թեկուզ նույնիսկ, չգիտեմ, իրանց տենց սիրած մեղավորներ ունեն, չգիտեմ, Բրիտանիան եւ այլն եւ այլն, Ամերիկան, Ֆրանսիան, ինչու չպիտի պիտի մեղավոր լինի հենց Հայաստանը, ինչու ուրիշ մեղավոր չպիտի լինի, որտեւ այստեղ ակնհայտ է, կներեք, եկեք մեզ բան չանենք, էլ երեխայի տեղ չտնենք, ակնհայտ է, որ խնդիր է դրված, որ հանկարծ ինչ որ ուրիշ մեկը այս պատերազմի պատասխանատուն եւ մեղավորը չլինի։ Մենք հասկանում ենք, թե այդ ինչ ուրիշ մեկի շահեր է սպասարկվում, բնականաբար բոլորս հասկանում ենք, բայց ես խնդրում եմ ուշադիր լինել նման բաներին, որտեղ մի բան աբստրակտ իմանալ, որ այս ինչ գործիչը, եւ ոչ միայն ինքը, հաստատ մենակ ինքը չի, էլի կներեք իրա վրա շատ խոսվում է, մի հատ հանուն արդարության ասեմ, իրականում հաստատ մենակ ինքը չի Հայաստանում, բայց կոնկրետ տվյալ դեպքում իրա մասին ենք խոսում, հասկանալի է, թե ում շահերն է սպասարկում եւ ինչի համար է սա ասվում, բայց մենք պետք է շատ ուշադիր լինենք նաև, որտեղ աբստրակտ իմանալը մի բանն է, այդ եմ ասում, բայց կոնկրետ այս օրինակներով հասկանալը լրիվ այլ բան է, որտեվ տեսեք, հիմա դե էլի կա բանա, չէ, ֆորմալ իբր քննադատում է ներկայիս կառավարությանը, բայց մենք արդեն տեսանք, որ այդ կառավարության ղեկավարին բացարձակ դա չի հուզում, ճիշտ հակառակը, ինքը իրա վրա վերցնում է հաճույքով դա, այսինքն այս մենք չկրկնենք, բայց այստեղ ուրիշ բան է, տեսեք, մենք այնքան սովոր ենք այս աննորմալ վիճակին, հա, որ նորմալ վիճակը չենք պատկերացնում։ Նորմալ վիճակում ինչու պիտի մեղադրես եւ ասենք ոնց որ շատ ավելի, այսպես ասած, նաեւ քարոզչական նույնիսկ տեսակետից շատ ավելի արդյունավետ կլիներ, հա, եթե այդպես խիստ ընդդիմադիր դիրքերից, մանավանդ հաշվի առնելով, որ այդ անձը երկրորդ նախագահ ունի տենց կոշտ բանի, հա, կոշտ մարդու Ղարաբաղը պահողի իմիջ, ասեր, էս ինչ բան էր, էս ինչի չկռվեցիր մինչև վերջ։ Այսինքն Ադրբեջանը ագրեսիա ձեռնարկեց Հայաստանի դեմ, չեմ ասում Ռուսաստանին մեղադրի կամ բան, Ադրբեջանը կա ու կա, Ադրբեջանն ու Թուրքիայի հետ միասին ագրեսիա ձեռնարկեց, այդ ինչի դու չգնացիր մինչև վերջ, ինչի կռիվը չտարար մինչև վերջ, ինչի համաձայնվեցիր այդ պայմաններին, սրանում մեղադրել, սա նորմալ կլիներ։ Բայց մենք այնքան սովոր ենք, նույնիսկ մենք չենք պատկերացնում, որ ախր էս ինչ է կատարվում, այսինքն դուրս է գալիս մարդը, ասում է մեղավոր ես, որովհետև չես համաձայնվել այդ իբր խաղաղության տարբերակին, որը բոլորս հասկանում ենք, մեղավոր ես, որ չես հանձնվել։ Այսինքն ինչում են մեղադրում, ոչ թե նրանում ինչում իրականում մեղավոր է եւ ինչում նաեւ թվում է թե ամենաձեռնտուն պետք է լիներ մեղադրել։ Այստեղից մենք հասկանում ենք, մարդիկ ուրիշ խնդիրներ են լուծում, ոչ թե խնդիրը քննադատությունն է այս կառավարության, այլ խնդիրը ամեն կերպ Հայաստանի վրա պատասխանատվություն գցելը եւ ամեն կերպ այնպես անելը, նույնիսկ այստեղ պրևենտիվ հարվածել, որ հանկարծ ինչ որ ուրիշ մեղավորներ հայ ժողովուրդը չփնտրի։ Ճիշտ է, հայ ժողովուրդը մեկ է, գոնե հայ ժողովրդի մեծ մասը փնտրում է, լավ էլ գտնում է, բայց մյուս կողմից էլ իրանք բավական լուրջ հաջողության են այստեղ հասնում։ Ես չեմ ասում մնաց այդ մյուս հարցերը էլի, այդ հանկարծ բոլորը այդքան խաղաղասեր են դարձել հիմա, հետադարձ, զարմանում ես էլի։ Լավ, հասկացանք, օրինակ, ասենք առաջին նախագահը տենց գոնե ֆորմալ իմաստով միշտ այդ խաղաղասերը, չնայած իրա դեպքում էլ է զարմանալի, որտեվ 4 տարի պատերազմ, ասեն ենք, իրա օրոք ա եղել, բայց լավ, մի կողմ թողնենք։ Իսկ այստեղ ընդհանրապես զարմանում ես, այդ որը տենց լավ հետաքրքիր, այդ հետաքրքիր տարբերակները մենակ 2019 թվին էին, ձեր ժամանակ տենց հետաքրքիր տարբերակներ չկային, ինչի չեք համաձայնվել։ Բա այդ ինչ եղավ, որ հանկարծ 19 թվին հենց պիտի համաձայնվել։ Հասկանում եք, չէ՞, ես այստեղ մի գրամ նպատակ չունեմ արդարացնելու այս ներկա կառավարությանը։ Հակառակը ինչ որ ես եմ փորձում ձևակերպել, այն քննադատությունը շատ ավելի խորն է, շատ ավելի արմատական է, որտեվ ես ասում եմ ինչի չեն կռվել մինչև վերջ, ոչ թե ասում եմ ինչի չեն հանձնվել։ Իսկ այստեղ թարս այլասերված մեղադրանք է, ասում են ինչի չեք հանձնվել, այլ ասում է հա ճիշտ եք ասում էլի, իրոք ինչի չեմ հանձնվել, չի ասում ճիշտ եք ասում, ինչի չեմ կռվել մինչև վերջ, դա չի ասում, բայց այստեղ հաճույքով ընդունում է ինքն էլ, եւ այդպես բոլորը խաղաղասիրության հրեշտակներ են դառել Հայաստանում հանկարծ, եւ էլի դե հիմա բոլորս հիշում ենք էլի, մարդիկ ներկայանում են նաեւ որպես իրանք նաեւ իշխանության են եկել, որպես մարդիկ, որոնք այդպես կոշտ դիրքորոշում ունեցողներ էին, համաձայն չէին այն ժամանակվա խաղաղության պլաններին, բայց դրանք քեն էին լավ էլ հետաքրքիր էին, նույնիսկ ինձ թվում է շատ ավելի հետաքրքիր էին, քան 19 թվին, եթե հետաքրքիրի մասին ենք խոսում, եւ շատերը մեզանից, այդ թվում ես օրինակ, 98 թվին ընտրել եմ այդ մարդուն, մտածելով, որ դե այս կոշտ դիրքի կողմնակիցներն են, Ղարաբաղը կպահեն, այդ մոտիվացիայով իմ նման մարդիկ գնացել են ընտրություն են, դե ճիշտ է, այս ժամանակ շատ ջահել է, հիմա այդ էլ թեմա չդարձեն, ասեն, տես 98 թվին է Քոչարյանին ընտրել, լավ եմ արել։ 22 տարեկան տղա էի, այտենց եմ պատկերացրել, իմ նման մարդիկ էլ եղել են, բայց մենք այդ ամենը հիշում ենք։ Էս ինչ եղավ հանկարծ բոլորը այդքան խաղաղասեր դարձան։ Եվ այդ խաղաղասիրության բանն էլ որ հիշեցի, նու այս ամփոփեցինք, հասկացանք, չէ, որ ստեղ ինչ է կատարվում։ Արվում է այնպես, որ հանկարծ որևէ ոչ հայաստանյան օտար ուժ, սկսած Ադրբեջանից իրականում մինչև Ռուսաստան եւ Թուրքիա, հանկարծ մեղավոր չլինի պատերազմի։ Եվ ճիշտ քննադատությունը հանկարծ չհնչեցվի, ինչի մինչև վերջ չկռվեցին։ Հիմա այս խաղաղությունն էլ որ հիշեցի, էլի մի հատ վերջերս մի հատ օրինակ կա, որ վերջերս եղել էլի, բայց տվյալ դեպքում խոսքը ոչ թե գործչի մասին է, այլ էլի իրական շատ նորմալ իմ կարծիքով մարդու մասին, բայց այս ձևակերպումը մի քիչ ստեղ թեմայից մի թեթև թվում է շեղվում է, բայց իրականում կապ ունեն իրար հետ։ Էլի տենց ինչ որ բան վերջերս տեղի ունեցած դեպքերի մի առիթով տենց գրել, վերջում էլ թե բա այ որ մենք հասկանանք, որ խաղաղությունը այլընտրանք չունի։ Սպանում է այս ֆրազը, հասկանում եք, այսինքն ինչ է նշանակում խաղաղությունը այլընտրանք չունի։ Հիմա կապը կհասկանանք, էլի։ Սա կներեք մոտավորապես նույնն է, ոնց որ ասես գարունը այլընտրանք չունի։ Այսինքն գարունը լավ բան է, գարունը լավ բան է, խաղաղությունն էլ է լավ բան, ծաղիկները թող ծաղկեն, ծիտիկները թող ծլվլան, շատ լավ բան է, բայց ինչ է նշանակում գարունը այլընտրանք չունի։ Ունի, որովհետև բացի գարնանից լինում է ձմեռ, լինում է աշուն, լինում է շատ շոգ ամառ, եւ դա մեր կամքից չի կախված։ Հիմա ներկայացնել այնպես, որ խաղաղությունը այլընտրանք չունի, այսինքն դա ոնց որ տենց ինչ որ մի հատ բան է, որ այ մեր հասկանալուց, մեր կամքից է միայն կախված, հա, խաղաղություն կլինի, թե չէ։ Սա աբսուրդ է, այսինքն էլի ներշնչել է ժողովրդին ի վերջո, որ այդ հարցերը խաղաղություն կլինի թե պատերազմ, այդ դու ես պատասխանատու, հայ ժողովուրդ, դու ես որոշում։ Գարուն կլինի թե ձմեռ կլինի։ Այսինքն խաղաղությունները եւ պատերազմները այս աշխարհում կախված են բացառապես միայն հայ ժողովրդից, հայ ասել, ուրիշ ոչ մեկից, հասկանում եք, իրոք։ Եվ սա ընդ որում, այս մարդիկ իրենց կոչում են ռեալիստ, սա ընդհանրապես ինձ կազմաքանդում է ուղղակի։ Աշխարհի ամենա ոչ ռեալիստական, ուտոպիստական գաղափարներ քարոզողները Հայաստանում կոչում են իրենց մենք ռեալիստ ենք, ասում։ Ռեալիստը նա է, որ հասկանում է, որ աշխարհում ուժի օրենքն է գործում, ես այդպես գիտեմ։ Ռեալիստը նա է, որ հասկանում է, որ այո, խաղաղությունը շատ լավ բան է, բայց ցավոք սրտի լինում են նաև պատերազմներ եւ ցավոք սրտի միշտ չի, որ մեր կամքն է դրանք կանխել կամ դրանցից խուսափել։ Այդպես է։ Դա ռեալիզմը։ Ռեալիստը նա է, որ հասկանում է, որ գարունը ինչքան էլ լավ բան է, բայց հավերժ գարուն չի լինում, գոնե այս կյանքում։ Այն ասում են հանդերձյալ կյանքում լինում է, չգիտեմ, չենք ստուգել ոչ մեկս, ես փորձում եմ հավատալ։ Բայց այս կյանքում ինչ որ մենք տեսնում ենք, տենց չի լինում։ Եվ առյուծները գառների հետ չեն քնում, կամ գայլերը գայռների հետ չեն քնում այդ բաներում, այդ ինչ դաշտեր էին են, Ելիսեյան դաշտերում։ Այս աշխարհում այդպես չի։ Այս աշխարհում գայլերը գառներին ուտում են, եթե գառներն են մանավանդ հիմար են ելնում, պաշտպան չեն ունենում, շուն չեն ունենում, դառնում են զոհ։ Էլի այստեղ այս օրինակն էլ որ բերեցի, որ ամփոփենք, ինքը նույն բանն է իրականում ասում, որ էլի մեղավորը հայ ժողովուրդն է, ուղղակի մի քիչ ուրիշ ձևակերպով։ Եվ այստեղ երբ որ ես ասում եմ հոգեխանգարմունքի տարր կա, այլասերվածության տարր կա, այլասերվածության ոչ թե ֆիզիկական իմաստով, այլ ոնց որ ասենք հոգեբանական, հա, տեսեք սա ինչ է, սա մի հատ թարս մեգալոմանիա է, այսինքն մեգալոմանիան գիտեք, հա, բանի այդ մեծության մանիան, հա, ոնց են հայերեն ասում, ես ցավոք սրտի հիմա այս բանը չեմ հիշում, մոլագառություն, այսինքն մեծամոլություն կամ չգիտեմ, մեծամոլություն երևի բառացի թարգմանեք, այսինքն երբ որ տվյալ դեպքում մարդը կամ տվյալ դեպքում հասարակությունը իրան պատկերացնում է, ասենք, աշխարհի տերը, որովհետև դու պետք է ահավոր մեգալոմանիայով տառապես, որպեսզի մտածես, որ այ հայ ժողովուրդը թարս մեգալոմանիայով, հա, բացասական բանով, այնքան հզոր է, այնքան ուժեղ է, այնքան մեծ ազդեցություն ունի, որ հենց մենակ ինքը, հենց մենակ իրանից կախված է, թե խաղաղություն կլինի տարածաշրջանում, թե պատերազմ իրա հետ կլինի խաղաղություն, դա իսկական մեգալոմանիա, անադեկվատություն է։ Քո տեղը աշխարհում, քո մասշտաբը աշխարհում բացարձակ սխալ պատկերացնել է, բայց այսօր մի եզակի դեպք չի, այս ժողովրդին քանի տարի է դեռ պատերազմից շատ առաջ, այդտեղից ներշնչում են, ասում են, հա, քեզանից է կախված խաղաղություն կլինի, թե պատերազմ կլինի։ Ներշնչում են, կարծես իսկականից է մենք որ որոշենք, այդպես կլինեն։ Մնացած չէ, որ այդ Ալիև Մալիև այդ մանր բաներ ընդհանրապես չեմ ասում, դրանք ինչ են մեր համեմատած, то Ռուսաստանն է, Թուրքիան է, Ամերիկան է, ով են որ մենք եթե ուզում ենք խաղաղություն, կլինի խաղաղություն, այդքան հզոր ենք մենք։ Եվ աբսուրդը այն է, որ այս ասում են այն նույն մարդիկ, որոնք այլ պարագայում ասում են, դե մենք շատ թույլ ենք, մենք ոչինչ բան չենք կարող, եկեք ռեալիստ լինենք, հասկանանք, որ մենք բայց դե մի հատ կողմնորոշվեք։ Հիմա թույլ ենք, անկարող ենք, ոչինչ չենք կարող, թե այնքան հզոր ենք, որ հենց միայն մեր կամքից է կախված այդ խաղաղություն եւ պատերազմը, որտեղ մենակ այդ դեպքում կարող ես ասես խաղաղությունը այլընտրանք չունի, ինչին չունի։ Ասենք աբսուրդ է եւ այս ես որ ասում եմ հոգեխանգարմունք, պատահական բան չեմ ասում, որովհետեւ սա արդեն իսկականից ուղղակի բանից դուրս է, ասենց նորմալ հոգեբանությունից դուրս է։ Այս արդեն այսօրվա խոսակցությունը երևի ավարտելով, ես ուղղակի խնդրում եմ։ Ես հասկանում եմ, որ այս իմ ինչ որ խոսացի այդ փաստարկներից, այդ մարդկանց աշխարհում ցավոք սրտի գրեթե բան չի փոխվի, եւ այսպես ասած նրանք ովքեր որ պրոֆեսիոնալ քարոզում են եւ նրանք ովքեր որ զոհ են այս քարոզչական պատերազմի, ցավոք սրտի բուժումը այդքան հեշտ չի լինելու եւ ես այդքան մեծ հույս չունեմ, որ իմ խոսքից ազդված տենց իրանք կփոխվեն, բայց գոնե այն մնացածիս խնդրում եմ, այս թեմանին շատ ուշադիր եղեք, զոհ մի գնացեք, որտեղ այստեղ թվացյալ սենց ճշմարտություններ կան, որտեղ հա մարդու հոգեբանության հետ է թվացյալ քննադատություն է այսօրվա կառավարությանը։ Միշտ հիշեք, որ այսօրվա կառավարության ղեկավարը ինքը մեծ հաճույքով այդ մեղքը իրա վերցնում է, սա կրկնում եմ արդեն որերորդ անգամ, որ հիշենք, որ հանկարծ չխաբվենք, որ հա դե իրան ենք քննադատում, չէ, իրան մենք դրանով հաստատ չենք քննադատում։ Իրան մենք դրանով հիմա օգնում ենք, որտեղ ինքը նույն բանն է ասում։ Մյուս գայթակղությունը, որ դե որտեղ մարդիկ հա իհարկե մարդիկ ուզում են խաղաղություն, ուզում են տենց այլընտրանքային մի հատ ելք տեսնեն, որտեղ այս ամեն ինչը, այս զոհերը եւ այլն չէ լինի, դա նորմալ մարդկային է, բայց էլի պիտի բավականաչափ սառնասիրտ լինենք, մեր սառը բանականությունը պահպանենք, հասկանանք, որ չի կարող այս աշխարհում այդքան շատ բան կախված լինել հայ ժողովրդից, եւ եթե նույնիսկ կար խաղաղության տարբերակ, որը մենք խոսել ենք, ես համարում եմ, որ քիչ էր, շատ անհավանական էր, բայց եթե նույնիսկ կար, հաստատ դա այդ կրոնական համոզմունքի աստիճանի չի հասնում, հա, ոնց այդ մարդիկ ասում են, դե որովհետեւ իրանց ասածից բխում է, որ 100% կար եւ բավական էր ինչ-որ մի բանի համաձայնվել ու փրկել։ Անցում ենք կատարում հաջորդ խոսակցությունը, հավանաբար կլինի արդեն սրանից բխող գաղափարախոսության մասին, որովհետև մենք խոսել ենք դեռ երբ որ քարոզչական պատերազմի այս ստրատեգիական կետերը սահմանում ենք, որ մի քանի կետ կա, առաջի կետը հենց այս պատերազմի մեղավորություն բարթելն է, մյուս կետերը օրինակ պարտության անխուսափելիություն եւ այլն, եւ մի կետ էլ կար, որից խոսել ենք, որ ի վերջո սրա հիմքի վրա պետք է կառուցվի նաեւ գաղափարախոսություն, որպեսզի այդ ժողովրդին, պարտված ժողովրդին ներշնչվի նաեւ, որ իր հետ, իր ինքնության հետ, իր ազգային այսպես պատկերացումների հետ, ազգային քաղաքական նպատակների հետ կապված խնդիր կա։ Ինքն է հենց հիմնական մեղավորը ընդհանրապես ռեգիոնալ կոնֆլիկտների, եւ այս գաղափարախոսությունը պետք է կառուցվի եւ ներշնչվի։ Հիմքը այս մեղքի ընդունումն է։ Դրանից բխած կառուցվում է այս գաղափարախոսությունը։ Մենք հիմա տեսնում ենք, որ այդ գաղափարախոսությունը կառուցվում է, մենք դրա պատմական օրինակներն ունենք, ռուս-թուրքական վանդակի ժամանակ մասամբ խոսել ենք, բոլշևիկյան շրջանում այդ նույն գաղափարախոսությունը փորձել են պարտադրել հայ ժողովրդին, որ դու ես մեղավոր ընդհանրապես ռեգիոնում խնդիրներ ստեղծողը դու ես եղել, էլի կխոսանք մանրամասն դրա մասին, մի քիչ կբացենք թեման, եւ հիմա էլ սա փորձում են արդեն շրջանառության մեջ մտցնել։ Հիմա այս կետում դեռ հաղթանակի չեն հասել։ Ասի, այս ճակատամարտում, մեղքի ճակատամարտում արդեն ըստ էության լուրջ հաղթանակների հասել են եւ բարձունքները Երևանի շուրջ գրավել են։ Գաղափարախոսության հարցում, որը պիտի կազմաքանդի հայկական ինքնությունը ազգային քաղաքական նպատակների մասով, դեռ նոր են սկսում, սա որտեվ տրամաբանական պրոցես է, պետք է այս առաջի կետը անես, որ հետո նոր այն հաջորդ կետերում միանգամից չես կարող այդ գաղափարախոսությունը պարտադրել։ Հիմա բայց սկսում են, բայց հաջողության դեռ չեն հասել։ Մենք պետք է գոնե այս մի կետում կարողանանք ճիշտ հասկանալ ինչա կատարում, ճիշտ դիմադրություն կա եւ էլի այսպես ասած կոպիտ եմ ասում կտերը չուտել։ Ինչի, որտեվ էս էլ կխոսանք, որ իրանք շատ անգամ նմանակում են նաև մեր խոսակցությունները, օրինակ ռուս-թուրքական վանդակում, չհասկանալով իրականում մենք ինչի մասին ենք այդտեղ խոսել։ Եվ այստեղ մյուս կետն էլ, որ ուզում եմ ասեմ եւ ավարտեմ, որ տեսեք, մարդիկ հաճախ, այն մարդիկ, որ ասում են, այ հրահրեց պատերազմը, չհամաձայնվեց, չգիտեմ, լավ տարբերակներին եւ այլն եւ այլն, ես հիմա անկեղծ մարդկանց նկատում։ Այդ նույն մարդիկ հետո ասում են, էս ինչ անում, մեր ազգային ինքնության դեմ պայքարում է։ Եւ չեն հասկանում, որ իրանք հենց մասնակից են այս պրոցեսի, որտեվ իրենք են սկսել, երբ որ Հայաստանի վրա դուք մեղքը բարդել եք պատերազմի, սրանից է բխում այս հաջորդ քայլը։ Եվ եթե դուք այն առաջինը չեք գիտակցում, չեք հրաժարվում, չեք հասկանում, որ ինչ եք անում, դուք այս երկրորդի դեմ չեք կարող արդյունավետ պայքարել, նույնիսկ եթե շատ անկեղծորեն հավատում եմ, որ զգալի մասը շատ անկեղծորեն դեմ եք սրան, բայց դուք պետք է գիտակցեք այս երկուսի կապը, որ ինչից է սկսվում, ինչի պտի հայկական ազգային ինքնությունը կազմաքանդվի, որն է դրա հիմնավորումը, հիմնավորումը նա է, որ մեղավոր է հայ ազգը, պատերազմի մեղավորը հայ ազգն է, հայ պետությունն է։ Ինչ ուզում եք դա կոչեք, կարաք էլի շարունակեք ասեք, որ չէ, ղեկավարությունը, դուք այդ տարբերությունը չեք կարող դնել, այսպես ասած, արտաքին աշխարհի առաջ, այդ ձեր մեր ներսում կարող ենք ինչ-որ տես տարբերություններ փորձել դնել։ Փաստացի այդ է բխում եւ դրանից արդեն բխում է հաջորդ քայլը։ Եւ այս իմաստով էլի այսօրվա ղեկավարը ինքը հետեւողական է։ Ինքը ասում է, այո, ես մեղավոր եմ, այո, պատերազմի մեղավորը ես եմ, հենց անձամբ նաև ես եմ եւ մեր թիմն է, մենք այդ մեղավորությունից բխելով, հասկանալով այս քայլերն ենք անում։ Հետեւողական է եւ բնականաբար հետեւողական է նաև որտեղ մենք հասկանում ենք, որ արդեն հասկանում դա Հայաստանի դեմ մղվող պատերազմի մաս է, դա նենց մենակ անձնական կապրիս չի, ներքին մենակ հարց չի, դա նաև արտաքին քաղաքական պարտադրանք է ի վերջո պարտված ժողովրդին, պարտված պետությանը, որպեսզի ինքը այլևս երբեք ոտքի չկանգնի կամ շատ երկար ոտքի չկանգնի։ Բայց այս գաղափարական մասի, գաղափարական հատվածի մասին դեռ առանձին կխոսանք, որտեղ սա էլ է շատ կարևոր, այս պրոցեսը արդեն ընթացքի մեջ է, պետք է հասկանանք եւ գոնե այստեղ թույլ չտանք, որ այստեղի բարձունքներն էլ գրավվեն։ Այսքան այսօր, կհանդիպենք։